Հաճախ մարդիկ առողջական այս կամ այն խնդիրը կապում են վիտամինների կամ միկրոէլեմենտների բացակայության կամ պակասի հետ։ Ստացվում է, որ շարունակ երկարատև կարող են օգտագործել տարբեր տեսակի սննդային հավելումներ եւ վիտամիններ առանց հստակեցնելու արդյոք իրենք դրացություն ունեն թե ոչ եւ արդյոք որակյալ է իրենց ընդունվող պրեպարատը թե ոչ։ Հենց այս թեմայով այսօր հրավիրել ենք Վարդանանց նորարարական բժշկական կենտրոնի բժիշկ էնդոկրինոլոգ Մարիամ Բաղդասարյանին։ Ողջույն բժշկուհի։ Ողջույն։ Առաջին իմ հարցը այսպիսինն է. ի՞նչ դեր ունեն առհասարակ վիտամիններն ու միկրոէլեմենտները մեր կյանքում։ Շատ լավ։ Վիտամինները եւ միներալները օրգանական միացություններ են, որոնք օգնում են մեր օրգանիզմին լինել առողջ, պայքարել տարբեր վարակների դեմ, ապահովել ոսկրերի խտությունը եւ շատ կարեւոր հորմոնների ճիշտ աշխատանքը։ Պետք է նշեմ երկու կարևոր կետ։ Առաջինը դա այն է, որ վիտամինները եւ միկրոէլեմենտները չեն արտադրվում մեր օրգանիզմում։ Դա ինչ է նշանակում, որ մենք պետք է ստանանք դրսից հիմնականում սննդի միջոցով։ Դրա համար միշտ խորհուրդ ենք տալիս օգտագործել առողջ, բազմազան սննդամթերք, որոնց մեջ մտնում են մրգեր, բանջարեղեններ, անյուղ մսամթերք, կաթնամթերք, ամբողջական հացահատիկ եղեն։ Եվ իհարկե խուսափել վերամշակված սննդամթերքից։ Եվ մյուս կարևոր կետը պետք է նշել, որ վիտամինները եւ միներալները, նրանց անհրաժեշտ քանակը շատ փոքր է օրգանիզմի համար, այսինքն նույնիսկ չնչին ավելացումը, երբ որ մենք ընդունում ենք անհրաժեշտ քանակից մի փոքր ավել, կարող է բերել մի շարք նաեւ վատ խնդիրների եւ թունավորման, դրա համար միշտ պետք է քննարկել բժշկի հետ միասին նույնիսկ վիտամինի պրոֆիլակտիկ ընդունումը։ Փաստորեն ստացվում է, որ ընդհանուր առողջական վիճակը ամուր պահելու համար մի կողմից խորհուրդ են տրվում տարբեր բանջարեղեններ, վիտամիններով հարուստ եւ հագեցած սնունդ օգտագործել, բայց այնուամենայնիվ, եթե կա դեֆիցիտ, ապա այդ դեպքում միայն ճիշտ սնունդը, կարծում եմ, կարող է չօգնել։ Այո, ճիշտ եք, ունենք դեպքեր, երբ սնունդը չի լինում բավարար եւ կարիք է լինում արդեն հավելումների տարբերակով դրանք ստանալու, նաեւ պետք է նշել, որ մենք ունենք մի շարք քրոնիկ հիվանդություններ, որոնց դեպքում նույնպես լինում է շատ հաճախակի վիտամինների եւ միկրոէլեմենտների անբավարարություն եւ դրանք կարիք է լինում լրացնելու։ Ուստի շատ հաճախ մենք արդեն օգտվում ենք հավելումներից եւ ստանում ենք վիտամինները, միկրոէլեմենտները հավելումների տարբերակով։ Բայց նույնիսկ պրոֆիլակտիկ ընդունելու պարագայում մենք ունենք որոշակի դեղաչափեր, հա, նույն օրինակ ամենաերևի տարածված վիտամիններից, վիտամին D-ի մասին, եթե խոսենք, որը շատ ակտուալ է, հա, բոլորը հիմա գնում են, խմում են, շատ դրսային է, տրենդային է, բոլորը խմում են, բոլորը խորհուրդ են տալիս խմել, հա, բայց իրականում կան որոշակի պրոֆիլակտիկ դեղաչափեր եւ տարբեր խմբի մարդկանց դեպքերում, տարբեր հիվանդությունների դեպքում տարբեր դեղաչափերով ադատրվում։ Մենք խորհուրդ ենք տալիս խմել հղիներին, մենք խորհուրդ ենք տալիս խմել 70-ից բարձր անձանց, մենք խորհուրդ ենք տալիս խմել որոշակի քրոնիկ հիվանդությունների դեպքում, օրինակ պրեդիաբետի դեպքում է խորհուրդ տրվում խմել, բայց տարբեր դեպքերում չափաբաժինը լինում է տարբեր, ուստի նույնիսկ պրոֆիլակտիկ դեղաչափով խմելու պարագայում անհրաժեշտ է դա քննարկել ուժող բժշկի հետ։ Շատ լավ, եւ ուրեմն դրամաբանական հարց, արդյոք կարելի է պրոֆիլակտիկ օգտագործել վիտամիններ եւ միներալներ։ Այո, ունենք, կարող ենք օգտագործել պրոֆիլակտիկ նպատակով վիտամիններ եւ միներալներ, բայց նորից կրկնում եմ, դա անում ենք բուժող բժշկի հետ միասին։ Հատուկ չափաբաժնով եւ տեղողությամբ, հատուկ տեղողությամբ, որպեսզի ավելի լավ արդյունք ստանանք։ Ինչպես ենք սովորաբար պարզում, որ ունենք այս կամ այն վիտամինի կամ միներալի պակաս, ինչպես է դա դրսևորվում։ Տեսեք, մենք արդեն խոսեցինք, որ կան մի խումբ բուժառուներ, հա, ովքեր ունեն մի շարք քրոնիկ հիվանդություններ, որոնց դեպքում մենք գիտենք, որ նրանց մոտ կարող է լինել այս կամ այն վիտամինի կամ միկրոէլեմենտի պակաս, մենք իրենց պրոֆիլակտիկ ստուգում ենք եւ անհրաժեշտության դեպքում նշանակում ենք։ Բայց իհարկե կան շատ դեպքեր, երբ մարդիկ ունենում են մի շարք գանգատներ, որոնց դեպքում դիմում են բժշկի եւ տարբեր ստուգումների հետազոտությունների արդյունքում պարզվում է, որ պակաս է այս կամ այն վիտամինը կամ միկրոէլեմենտ այս տարը եւ պետք է դրանք լրացնել։ Ամենաշատ հանդիպող գանգատներից երևի նշենք հոգնածությունը, թուլությունը, հա, որը չի բացատրվում, չի համապատասխանում ֆիզիկական ճանաբեռնվածության զբաղվածությանը, շատ հաճախ աշխատունակության անկում, այո, շատ հաճախ ունենում են խնդիրներ մազերի հետ կապված, մազաթափությունը լինում արտահայտված, եղունգները փխրուն են ավելի դառնում, մաշկը շատ չորանում է, ունենում են գունատ մաշկ, դեղին մաշկ, հա, շատ հաճախ նաև գլխապտույտներ կարող են լինել, ծակծկոցներ կարող են լինել վերջույթներում, այսինքն գանգատները շատ տարբեր են, ուստի եթե կա ինչ-որ գանգատ, որը ձեզ անհանգստացնում է, պետք է անպայման մոտենալ, ստուգվել եւ ստանալ համապատասխան դեղորայքները։
Այսինքն ստացվում է, որ շատ հաճախ կարող են արտաքին օգտագործման տարբեր միջոցներ օգտագործել, հենց թե կուզմաշկի համար, բայց եթե պակասը կա, ապա դա միևնույն է, դա չի անցելու, եւ այդպես շատ հաճախ է լինում, է բուժառուները գալիս են, տարբեր քսուկներ օգտագործած, տարբեր միջոցների դիմաց, տնական միջոցների դիմաց, բայց արդյունքում պարզվում է, որ խնդիրը իրականում այս կամ այն վիտամինի անբավարարության մեջ էր, որը կարգավորելով մենք ստանում ենք շատ լավ արդյունք։ Այ ինչպես ենք պարզում, սիմպտոմներով դիմեց պացիենտը, սովորաբար դրանք լաբորատոր տեստեր են, թե կան այլ հետազոտություններ պարզելու համար։ Իհարկե վիտամինները տարբեր են, մենք մոտ 13 խումբ վիտամիններ ունենք եւ մի շարք միկրոէլեմենտներ ունենք, եւ տարբեր դեպքերում ունենում ենք տարբեր գանգատներ, տարբեր հետազոտություններ, բայց մեծ գլոբալ առումով, եթե վերցնենք, այո, մեծ ամասամբ դա կատարվում է արյան միջոցով, ստուգումների տարբերակով, արագ ստանում ենք մեկ օրում պատասխան եւ արդեն նշանակում ենք համապատասխան հաբերը։ Եվ ուրեմն ամփոփելով այս թեման, բժշկուհի, եթե ունեք ինչ-որ խոսք եւ խորհուրդ մեր հեռուստադիտողներին, խնդրեմ։ Ամփոփելով այս ամենը, կարող եմ խորհուրդ տալ մեր բոլոր բուժառուներին, որ բոլոր խնդիրների դեպքում, բոլոր գանգատների դեպքում դիմեն բժշկի, կամ եթե արդեն ունեն որոշակի քրոնիկ հիվանդություններ, որոնց դեպքում հնարավոր է ավելի հաճախ են հանդիպում վիտամինային եւ միկրոէլեմենտային անբավարարությունները, դիմել ժամանակին բժշկի, կատարել ժամանակին հետազոտությունները, ճշտել որտեղ է թաքնված խնդիրը եւ ժամանակին ստանալ ճիշտ բուժում։ Շատ լավ, շնորհակալ եմ բժշկուհի, իսկ ես հիշեցնեմ, որ մեր հյուրը այսօր էնդոկրինոլոգ Մարիամ Բաղդասարյանն էր։ Դե ինչ, ամփոփելով այս զրույցը կուզենամ անպայման շեշտել, որ փաստորեն տարբեր վիտամինների եւ միկրոէլեմենտների պակասը մեր օրգանիզմի համար կարող է խիստ կարեւոր դեր ունենալ եւ ինչու՞ չէ լինել նախադրյալ այս կամ այն հիվանդության զարգացման։ Ուստի ինչպես նշեց մեր հյուրը, խիստ կարեւոր է ճշտել չափաբաժինը, ցուցումները այս կամ այն պրեպարատի եւ իհարկե համոզված լինել, որ ձեր գնված ապրանքը որակյալ է։ Տեղեկացնեմ, որ iHerb online խանութը ներմուծում է շուրջ 50,000 ամերիկյան, եվրոպական եւ կորեական ապրանքատեսակներ ձեր առողջության եւ գեղեցկության համար։ Այս տարի լրանում է iHerb online խանութի 28 համյակը եւ այդ կապակցությամբ ողջ սեպտեմբեր ամսին կգործի 28% զեղչ։ Իսկ Shant TV պրոմո կոդով ձեզ համար կգործի առաջին պատվերի համար լրացուցիչ եւս 28%, իսկ հետագայում կգործի 15% զեղչ։ Նշեմ նաև, որ գործում է առաքման ճկուն, կարճաժամկետ ծառայություն Հայաստանի ողջ տարածքում։